Ի սկզբանե Փառանձեմը եղել է Արշակ II արքայի եղբորորդու, Գնելի կինը։ Արշակի մյուս եղբոր Արտաշեսի որդի Տիրիթը, ով սիրահարված էր Փառանձեմին, համոզում է Արշակ արքային, որ Գնելը ցանկանում է սպանել Արշակին ու տիրանալ Արշակունյաց գահին։ 359 թվականի օգոստոսի 29-ին Արշակն իր եղբորորդուն Փառանձեմի ամուսին Գնելին հրավիրում է Շահապիվան մասնակցելու Նավասարդի տոնախմբությանն ու սպանել է տալիս նրան։ Շատ չանցած Արշակը համոզվում է, որ իր եղբորորդուն Գնելին սպանել է իր մյուս եղբորորդու Տիրիթի զրպարտության արդյունքում եւ սպանել է տալիս նաեւ Տիրիթին։ Ավելին, ինքն է կնության առնում Փառանձեմին եւ շուտով ծնվում է Պապը։ Պատմաբանների շրջանում մինչեւ հիմա կա բանավեճ, թե ով է Պապի բիոլոգիական հայրը, Արշակը թե Գնելը, սակայն մի բան պարզ է՝ Պապը հաստատ Արշակունի էր։